Կատարյալ իմաստության հասնելու համար մարդ հարկավոր է ազատվի իր բոլոր չար մտքերից և մեղքերից։ Ֆիլմ իրանից վտանգ չի ներկայացնում ամեն դեպքում, որ իրա պատճառով ինչ-որ խնդիրն է, դա գործարարի խնդիրն է եղել, իրա ձերբակալումը եւ այլն եւ այլն։ Բայց ինչ վերաբերում է ֆիլմի հետ կապված, ուղղակի հետաձգվել է պրեմիերան անորոշ ժամանակով։ Ես չեմ կարող ասել երբ է պրեմիերան լինելու, ինչի համար, որովհետեւ ֆիլմի պրոդյուսեր Հովանավորի հետ ես չեմ կարողանում կապի մեջ մտնել։ Ասացին ցինիզմ շատ է, հրհրոցները շատ է։ Ճիշտ է, հրհրոցներ չկան, դրանք լուծվել են գեղարվեստորեն, այսինքն երաժշտությամբ լուծվելա այնպես, որ ծիծաղում է, բայց առանց ձայնի։ Դա եւս լուծում է փակ դիտումից հետո, իհարկե։ Ասացին պարզ է ֆիլմը, սցենարը շատ պարզ է։ Ժողովուրդ, հասկացեք, պարզ եւ պարզունակ լինելը շատ տարբեր բաներ են։ Ուրիշ է պարզ լինել, ուրիշ բանը պարզունակ լինել։ Օրինակ կարող եմ բերել նրան գույնը։ 90% մարդի կարող են չհասկանալ։ Չվետ ասում էին, դու գիտես ում հետ գործ ունես, հակո։ Բայց ես pre-production-ի ժամանակ, սցենարային փուլի ժամանակ ես ընդհուկ մինչև վեճ ենք իրար հետ ունեցել։ Կռիվ, դա, որը կողքից նայում էին, ասում, ախպեր, Հակոբ Հակոբյանը այդպես բանը չէ։ Դա ստեղծագործական process էր, որը ինքը բավարարեց այդ առումով։ Այսինքն ես անձամբ չէի սպասում նման բան։ Իր պատկերացումները եւ իր բացատրությունները սցենարի ժամանակ ես անձամբ որպես ռեժիսոր տեսնում էի, թե նա ինչա պատկերացրել։ Իսկ ինչ վերաբերում է դերասաններին, ես մի մեկնաբանություն կարող եմ ընդհանեն ունենալ։ Դերասանը երբևիցե չի ուզում իրեն փչացնի։ Ինչի հետ կապված։ Նա եթե մտավ էս խոսակցության մեջ, ուրիշ հարցեր են ծակելու, ուրիշ բաներ են իրանից հարցնելու, ուրիշ խնդիրներ է առաջանալու, բայ ինչի համար, եթե իմանցել ես, ինչի համար ես նկարվել։ Մշակույթի նախարարից հնչեց այսպիսի արձագանք. Գոհ եւ գնահատելիա ռեժիսուրական, օպերատորական աշխատանքը եւ դերասանական մեծամասնական խաղը։ Ես ուզում եմ, որ մեր ժողովուրդները վերջապես իմանան իրական պատմություն։